güzel. Mu. Ձեր ջանին չա եղել։ Ինչ լավ այստեղ ես, Մոն։ Գալիս էի ու մտածում այստեղ կլինես թե չէ։ Զար ինչ ա եղել։ Չգիտեմ ու։ Արի, արի, նստի, տնամ ինչ ա եղել։ Большое спасибо тебе, Володя. Ты мне очень помог. Ну, ты знаешь, я в долгу не останусь. С меня хороший армянский коньяк. Не знаю, когда, но как-нибудь приеду. Пока. Պարզվում է, Պետերբուրգում Ռուբենը լավ էլ լուրջ չէ ունեցել. Այդ պատմության շուրջ նենց աղմուկ ա եղել, որ մինչև հիմա հիշում է. Ինչ ա եղել? Բարյուրդս։ Ես ինչո՞ հանգիստ նստած եք։ Չո՞ լի գտել եք ապրանքը։ Չէ, չեն գտել ու չենք էլ մանգալիս։ Շատ իզուր։ Դուք երևի լավ չեք պատկերացնում, որ մենք շատ լուրջ ենք պահանջում, որ կոմպենսացնենք մեր վնասը։ Նոր մենք ձեր ապրանքի հետ ոչ մի կապ չունենք։ Բիզնես լեգիոնը ուրիշ պայմանագրեր է ստորագրել, ուրիշ ապրանք է ներկրել։ Ամեն ինչ օրինական է, ու ապրանքն էլ իր տեղում է։ Հենց որ ես վերջին անգամ եմ զգուշացնում ձեզ։ Երբ որ մենք պայմանավորվում էինք Դավիթի հետ, ինքը ներկայանում էր որպես բիզնես լեգիոնի ներկայացուցիչ, ու ինքը տեղյակ էր, հանեց որ հագեք ես անիմաս թեմաները։ Լավ կլինի սկսեք լուրջ վերաբերվել մեր պահանջներին։ Մեր հասանելիքը մենք պալուբում ստանալու ենք, ուզում ա հողով լինի, ուզում ա ուրիշ բաների գնով, ասենք անշարժ բույկ, ֆիրմա։ Ուրեմն լսեք, բիզնես լեգիոնը կարա մտքներից հանեք։ Չեք կարա ձեր ձեռքը գցեք այդ ֆիրմային։ Կարանք, մենք ամեն ինչ էլ կարանք, ու ինչքան շուտ դու հասկանաս այդ բանը, այդքան քո համար լավ։ Հենց մի արա, որ ես ամեն ինչը ավելի վատ ավարտում։ Եր մեջ տվեցիր, ուրիշ տերս տուժելու։ Ես թվում է, որ դու լավ էլ ջոգում ես։ Իր հերթական ժորնալիստական հետաքննության ժամանակ լուրջ բացահայտումներ է կատարել, որի հետևանքով մի 45 տարեկան տղամարդ ինքնասպան է։ Ոնց, ինչի՞։ Ռուբենը պարզել է, որ այդ տղամարդու որդին ոչ թե ավտովթարի է ենթարկվել, այլ սպանվել է այդ մարդու եղբոր կողմից, ժառանգության հարց է եղել։ Ռուբենն էլ փորձել է այդ մարդուն զգուշացնի, որ իրան էլ ավտանգ սպառնի։ Այդ խեղճ նորությանն ու հարվածին չդիմանալով ինքնասպան է։ Հա, բայց ստացվում է, որ Ռուբոն մեղք չի ունեցել։ Դե պարզ է, որ մեղք ուներ, հիմա նստած կլիներ, բայց անուղղակիորեն ստացվում է, որ ինքն է եղել պատճառը։ Ղազարյան, ինչ ես մտածում։ Հիմա ինչ, Ռուբենին ենք հասկացում։ Դու ես չի հասկանում, որ դա հնարավոր բան չի։ Դե հա, միտես է կոպսով դա հնչում։ Այդ մարդ հետքան գլուխ էր կոտրում, որ բացահայտի Մերիի մահափորձը, նունեի սպանությունը, իրա հետաքննություններ վարում։
ինքը իրան հոչեր բացահայտի։ Հետո, ախր, ինչ պարտք ու պահանջ ունի ինքը Մերի կամ Նունեի կամ ընդհանրապես Շահամյանների հետ, աբսուրդ է։ Այս ամեն ինչից կարելի է նախնական ենթադրություններ անել։ Օրինակ, որ Ռուբենը լուրջ մասնագիտական անհաջողություններ ունեցել։ Հենել Ռուբենը, որ խոսելով հակում, դեռ ուսանողական տարիներից այդքան նվիրված է եղել գործը։ Ես էլ եմ այդ ասում, Մոն։ Այս մարդ ամեն ինչ թողած իրան նվիրել այս գործին։ Գիշերները չի քնում, մտածելով այդ անունների, նշանների, զգուշացումների, այդ ամեն ինչի մասին դու հասկանում ես, ու դրանից հետո կարելի է կարծել, որ ինքը մեղավոր է այս հարցում։ Մոն ուղղակի ուղեղից մեզ չի տեղավոր։ Հոգեբանորեն, այս ամեն ինչը կարելի է սենց մեկնաբանել։ Ռուբենը մասնագիտական անհաջողություններից հետո լուրջ կոմպլեքս է ձեռքբերել։ Կոմպլեքս, որը մինչև հիմա նրան հանգիստ չի տալիս։ Իրա համար ապացուցել է, որ ինքը լավ մասնագետ է, լուրջ լրագրող հետախույզ ու անշահախնդիր գործ է անում մարդկանց օգնելու համար, դարձել է համար մեկ խնդիր։ Ինչի հետևանքով ինքը հորինել է այս պատմությունը, իրան ներքաշելով էս ամեն ինչի մեջ, որպես նամակներ ստացող։ Իրականում էս ամեն ինչի հետևում կանգնած լինելով, փորձում է հայտնի դառնալ որպես փրկիչ հերոս, վերջում փրկելով ինչ-որ մեկի կյանքը և բացահայտելով ինչ-որ կեղծ հանցագործ։ Դիտեք հաջորդ սերիում։ Հետաքննությունը նոր կասկածել է ձեռք բերել։ Ինչ կա չհասկանալու, Նվարդ։ Կամ այդ լրագրողը հանցագործի հետ է աշխատում, կամ էլ այդ սաղիրաձեռի գործն է։ Ես իմ ձեռով եմ դրան խեղդելու։ Արդյոք արժի նրանից զգուշանալ։ Շատ հնարավոր է, որ հետագայում պարզվի, որ Ռուբենը կապ ունի այս ամեն ինչի հետ։ Կամ կարևոր չի, մի բանում ես վստահ եմ, ինքը երբեք ինձ վնաս չի հասցնի։ Անզգույշ գործողությունները կարող են ճակատագրական լինել։ Իսկ անզգույշ արտահայտությունները լուրջ հետևանքների բերել։ Անիմաստ տղամարդ ես դու! Ո՞վ անիմաստ! Ո՞վ անիմաստ! Գոնե ընկերոջիցդ մի քիչ օրինակ վերցրու! Ումից? Մաքսից! Հետաքննությունը շարունակվում է։ Հերովորդակատ է, մեզ հետը վեր։